Հանման մեջ եւ շատ քիչ դրվագներ եղավ, որ քաղաքացիները փորձեցին դիմադրել, այն էլ դիմադրելու հիմնական թեզը այն էր, որ զուտ ճանապարհը բացենք, որ կարողանան հասնել կամ աշխատանքի կամ հիվանդանոց կամ տուն, հա, այսինքն երևի թե 3-4 դեպք եղավ այդպիսի, որ հակադարձային գաղափարական առումով, իսկ դրանք հիմնականում լինում են սադրիչներ, որ փորձում են մեր քաղաքացիական խաղաղ աննազանդությունը փորձում են պխտորել եւ բախումներ առաջացնել։ Կարծում եք նման փողոցային ակցիաներով հնարավոր կլինի հասնել ձեր պահանջի կատարածմանը։ Գիտեք ինձ, մենք հիմա այն հոգեվիճակում ենք եւ այն վիճակում ենք, որ հնարավոր բոլոր տարբերակները, որը մենք մեր մտքով անցնում ենք եւ դա օրենքի սահմաններում է, մենք փորձում ենք իրականացնել։ Ես չեմ կարող ասել հենց կոնկրետ փողոց փակելով այս դավաճանը հրաժարական կտա թե չէ, բայց որ տալու է հրաժարական միանշանակ, եւ ակցիաները բազմաթիվ են, միայն փողոց փակելով չի սահմանափակվում։
որքան տևեց փողոցը փակ, որքան մնաց ու ինձ մենք այստեղ ոստիկաններ չնկատեցինք, ինչով է սա պայմանավորված։ Ճիշտ ասած, վերջին դրվագը ձեր հարցի կարծում պետք է ոստիկաններին ուղեք, ես տեղյակ չեմ թեղի ոստիկանները։ Չեմ կարող ասել, կարծում եմ ամբողջ քաղաքը կոլապսի մեջ է, չեն կարողանում տեղաշարժվել անգամ ոստիկանները։ Կարծում եմ մոտ 40 րոպե մեկ ժամ տևեց, չեմ նայել ժամացույցին, չեմ կարող հստակ ասել ինչքան է տևել, բայց սա հենց այսպես պլանավորված էր, կարճաժամկետ փակելով ճանապարհները մեր անհրաժեշտությունն ենք դրսևորում։ Իհարկե մեր քաղաքացիների կարգավիճակն էլ հասկանալով, որ մարդիկ շտապում են, մարդիկ ունեն կարևոր աշխատանքներ, որպեսզի ամբողջությամբ նրանց օրակարգը չձախողենք, նրանց օրը չձախողենք, կարճաժամկետ նմանատիպ ակցիաներ ենք իրականացնում։ Շարունակական են լինելու նմանատիպ ակցիաները։ Միանշանակ, հնարավոր բոլոր ճանապարհները, որով մենք կարող ենք դրսևորել, ցույց տալ մեր անհրաժեշտությունը, մեր պայքարը, բոլորը շարունակական են լինելու այնքան ժամանակ, քանի դեռ մեր երկրի ղեկավարն է Սրիկա Դավաճան Տականք Նիկոլ Փաշինյանը։